Ուկրաինայից Ռուսաստան կմեկնի վարչապետի գլխավորած պատվիրակությունը Նիկոլ Փաշինյանը Սանկտ Պետերբուրգում կմասնակցի Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին։ Անվտանգության մարմինները եղել ու մնում են պետականության հիմնասյուն կառույցներից մեկը նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորել է ազգային անվտանգության ծառայության աշխատակիցներին մասնագիտական օրվա արդիվ։ Երեխաների ապօրինի որդեգրումների քրեական գործով ձերբակալված 3 անձանց մեղադրանքներ են առաջադրվել, քննիչը միջնորդություն է ներկայացրել նրանց կալանավորելու վերաբերյալ։ Արարատի մարզպետ Գարիկ Սարգսյանը ներկայացրել է այս տարի իրականացրած աշխատանքների արդյունքները, ասուլիսում չեն շրջանցվել նաև մարզին և մարզպետին առնչվող սկանդալային թեմաները։ Ինչպես է վարչապետին հաջողվել փախուստի դիմել կառավարական ամառանոցից, Նիկոլ Փաշինյանը տեսանյութ է հրապարակել։ Հալաբյանի զինկոմիսարիատի փլուզումից տուժած 3 անձ շարունակում է բուժում սանալ հիվանդանոցում, նրանց վիճակը բժիշկները գնահատում են կայուն ծանր։ Ռոբերտ Քոչարյանի աջակիցը մարտի 1-ի գործով տուժողին ցուցմունքից հրաժարվելու առաջարկ է արել ոստիկանության բացահայտումը։ Ինչ նորամուծություններ և ծրագրեր է առաջարկելու հանրային խորհրդի նորանշանակ նախագահ Սյոպա Սաֆարյանը հեռանկար ծրագրի հյուրն էր։ Բարև ձեզ, Շանթի, եթերը շարունակում է Հորիզոնը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն Սանկտ Պետերբուրգում, նա մասնակցելու է բարձրագույն Եվրասիական տնտեսական խորհրդի նիստին նեղ և ընդլայնված ձևաչափերով հանդիպումներին։ Նախատեսվում է համատեղ փաստաթղթերի ստորագրում և հայտարարություն զանգվածային լրատվության միջոցների համար։ Սանկտ Պետերբուրգում Նիկոլ Փաշինյանը կմասնակցի նաև ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների ոչ պաշտոնական հանդիպմանը։ Նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ է եղել ազգային անվտանգության մարմինների աշխատողի օրվա արդիվ, մեջբերում է։ Անվտանգության մարմինները եղել ու մնում են պետականության հիմնասյուն կառույցներից մեկը, նրանց գործունեության առանցքում են երկրի ինքնիշխանության, անվտանգության ու տարածքային ամբողջականության, համանրդրական կարգի պահպանություն ու քաղաքացիների իրավունքների և ազատությունների ապահովումը։ Շատ բան է կախված նաև անվտանգության ծառայության համակարգի յուրաքանչյուր աշխատակցի նվիրումից, անձնական գործողություններից, պարտքի ու պատասխանատվության գիտակցումից, արհեստավարժությունից և բարոյական կերպարից։ Քնչական կոմիտեում քնվող երեխաների ապօրինի որդեգրման քրեական գործով 3 անձի մեղադրանքի առաջադրվել։ Հանրապետական ծննդատան տնօրեն Ռազմիկ Աբրահամյանին մեղադրանքի առաջադրվել ծնողներից երեխային ապօրինի բաժանելու կամ երեխային փոխելու հոդվացի 3 կետով և առևտրային կաշառք հոդվացի 3-րդ մասով։ Երևանի մանկան տան տնօրեն Լիանա Կարապետյանին դարձյալ ծնողներից երեխային ապօրինի բաժանելու կամ երեխային փոխելու հոդվացի նույն կետերով և պաշտոնյական կեղծիքի հոդվացի առաջին մասով։ Ձերբակալված 3-րդ անձին Երևանի 1976 թվականին ծնված բնակչուհուն մեղադրանքի առաջադրվել 167-րդ հոդվացի 3 կետերով։ Քննիչը միջնորդություն է ներկայացրել դատարան նրանց նկատմամբ որպես խափանման միջոց կալանավորելու ընտրելու վերաբերյալ։ Այսօր ազգային ժողովում լսումներ են անցկացվում կրթության ոլորտի բարեփոխումները և առաջիկա ռազմավարական մարտահրավերները թեմայով, որին մասնակցում են ոլորտի մասնագետները։ Բացման խոսքով հանդես է եկել ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, իսկ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանն իր ելույթում անդրադարձել է ոլորտում 1.5 տարվա ընթացքում կատարված բարեփոխումներին։ Հայաստանում այլևս երբեք կրթության համակարգը չպիտի ծառայի կուսակցական և օրվա իշխանությունների շահերին և այդ շահերի սպասարկմանը։ Հայաստանի կրթության համակարգում երբեք չպիտի ճնշվի ազատ ինքնամտածողությունը։ Հայաստանի կրթական համակարգում պիտի մերժվի կոռուպցիայի ցանկացած դրսևորում, նեպոտիզմից մինչև կաշառք։ Հայաստանի կրթության համակարգում կրթության և կրթության տրամադրողները շարունակականորեն պիտի արդիականացնեն և իրենց գիտելիքները և մեթոդաբանությունը և համապատասխանեցնեն ժամանակի պահանջներին դրանք։ Տեղեկատվական տեխնոլոգիաների մեր դարում, երբ շուտով կարող են վերանալ բազմաթիվ մասնագիտություններ, իսկ մյուսները կարող են կանգնել ժամանակի հետ համընթաց քայլելու լուրջ մարտահրավերների առաջ, մենք կարիք ունենք վերանայելու այն գիտելիքը, որը տրամադրում ենք կրթական համակարգի շահառուներին, որպեսզի նրանք մրցունակ լինեն շուկայում ոչ միայն այսօր, վաղը, այլև 5 տարի հետո, 10 տարի հետո։ Պատական չէ, որ կրթության մեր տեսլականում մեծ դեր է հատկացված հատկապես տեղեկատվական տեխնոլոգիաների և բնական գիտությունների զարգացմանը, որոնք իրապես համարվում են 21-րդ դարի մասնագիտություններ։ Մեր օրերում գիտելիքները իհարկե անհրաժեշտ են, բայց ոչ բավարար։ Գիտելիքների զուգահեռ հավասարապես կարևոր է զարգացնել սովորողների հմտությունները։ Ժամանակակից կրթություն այլևս անհնար է պատկերացնել առանց քննադատական մտածողության հմտությունների, ինչի ներդրումը մեր կրթական համակարգում պիտի դառնա մեր առաջնահերթություններից մեկը։
եւ իհարկե արժեքները, արժեքներ, որոնք կարևորագույն են Հայաստանի Հանրապետության քաղաքացի կրթելու գործում։ Ազգային արժեքների հետ մեկտեղ կրթական համակարգը պիտի լինի ազատության, հավասարության, մարդու հիմնարար իրավունքների ջատագովը։ Թերևս թույլ տվեք փոքրիկ ուղում մտցնել հենց նոր արտահայտածս մտքում։ Ազատությունը, հավասարությունը, ժողովրդավարությունը հանդիսանում են հենց մեր ազգային արժեքների մի մասը։ Ուզում եմ հավաստիացնել, որ այս արժեքներից յուրաքանչյուրի խրախուսումը որևէ կերպ չի հակասում մյուսի խրախուսմանը, եւ անիմաստ են փորձերը քաղաքական նեղ շահերից ելնելով դրանք հակադրության մեջ դնել միմյանց հետ։ Առանց կրթության չես կարող ունենալ բանակ, առանց կրթված սպայական անձնակազմի եւ զինվորների որևէ կերպ 21-րդ դարում մարդունակ բանակ չենք պատկերացնում։ Ռազմարդյունաբերության հիմքում, եթե չլինի ուժեղ գիտական բազա, ուժեղ բանակ, մատունակ բանակ չենք պատկերացնում։ Նույնը առողջապահությունը, նույնը տնտեսությունը։ Մենք քանիցս քաղաքական հայտարարություններով հանդես ենք եկել, խոսելով տնտեսական հեղափոխության մասին, բայց ինչ է տնտեսական հեղափոխությունը, եթե ոչ նախ եւ առաջ կրթության մասին, այն նախ եւ առաջ անհատի մասնակցության, անհատի ներգրավվածության, անհատի վերափոխման մասին է։ Քաղաքական հեղափոխությունն ենք ասելով, մենք կոչ ենք անում յուրաքանչյուր քաղաքացու լինել առաջնորդը իր տնտեսական հեղափոխության։ Եվ եթե մենք չունենք համապատասխան կրթական համակարգ, չունենք դրա համար նախատեսված նախապայմաններ, ապա այդ տնտեսական հեղափոխությունը ևս չի լինի։ Հետևաբար իմ ընկալմամբ, իմ պատկերացմամբ, կրթությունը չի կարող չզուգակցվել, չհամակցվել հենց նույն տնտեսության և տնտեսության զարգացման մեր տեսլականի հետ։10 կիլոմետր ճանապարհ են նորոգել մանկապարտեզների ու բժշկական կենտրոնների խնդիրներ են լուծել։ Ըստ Արարատի մարզպետի, սրանք տարվա գլխավոր ձեռբերումներն էին։ Մոտ 50 րոպե թվարկումից հետո լրագրողները Գարիկ Սարգսյանին ի վերջո հարցրել են. ինչ եղավ կոկորդի լոսաբուծարանի ծրագիրը։ Շանթ Նյուզը նաև հետաքրքրվել է մարզպետն ունի բարեկամներ, որոնց ընդունել է աշխատանքի իր ենթակայությամբ։ Ներդրումային ծրագրերի մասին, ինչպես գիտեք, այս տարի 2019 թվականի մայիսի 4-ին Արտաշատ քաղաքում տեղի ունեցավ Իմ քայլը հանուն Արարատի մարզի բիզնես ներդրումային ֆորումը, որի ժամանակ մենք հյուրեր ունեցանք ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից ժամանած։ Ոչինչ ես չեմ կարող բացառել, սա բիզնես ներդրումային ծրագիր է, եւ բիզնեսը իր համար շուկա ընտրելիս շատ զգույշ է։ Ուղղակի մի բան կարող եմ ասել, երբ որ ծրագիրը բարձրաձայնվեց, մեր հասարակության կողմից չընդունվեց, եւ միգուցե դա էր պատճառը, որ ներդրողի կողմից ես հետեւյալը կասեմ, ոչ հրաժարվելու, ոչ ինչ որ ավել չափից ավել շահագրգռվածություն ես չեմ կարող ցուցաբերել։ Ուղղակի մեզանից կախված, ես եւս մեկ անգամ ասում եմ, մենք ցանկացած ներդրողի չենք խոչընդոտելու իր ծրագրերը իրականացնելու համար մեր մարզում, ինչքան էլ որ դա ֆանտազիայի ժանրից կարող է թվալ։ Մենք մեր գործառույթների շրջանակներում պատրաստ ենք համագործակցել ցանկացած ներդրողի հետ, մեր իրավասության շրջանակներում փորձենք աջակցենք ծրագրի կյանքի կոչման համար։ Մենք հասել եք կարելի է այստեղ, քանի որ Մահմեդանի նաև աշխատակիցներն են։ Ես պետք է խնդրեմ ձեզ ցույց տալ մարդկանց, ովքեր խնամի ծանոթ բարեկամական կամ ընկերական կապ ունեն ձեզ։ Նորից դուք տանում եք այնտեղ, որտեղ որ ես ասել եմ, ունեմ մեկ բարեկամ, ով իմ զարմիկն է եւ իմ օգնականն է, Մանուկյան Գևորգը։ Եկեք այդ որակումը չտանք, միակը եւ անկրկնելին, անփոխարինելի մարդիկ չկան։ Եթե ես, ինչպես ասեցի, գնահատականը կիչնի շատ ներքև, նույնիսկ ինձ հարազատ բարեկամ համարվող կամ այստեղ աշխատանքի մեջ ինձ արդեն բարեկամաբար ընդունող կամ ես մեր աշխատակիցներին բարեկամաբար ընդունող անձ համարեմ, մեկ վայրկյան նույնիսկ չեմ վարանի եւ աշխատանքից կազատեմ, եթե գտնեմ, որ
այդ մեր աշխատակիցը իր աշխատանքով ավելի շատ խանգարում է, քան թե օգնում է մեզ։ Բոլոր այն մարդիկ, որ այսօր էլ իրենց կաբինետներում նստած մտածում են, որ կարող են շարունակել նույնիսկ իրենց մտքի ծայրով անցկացնել ինչ որ կոռուպցիոն սխեմաների ճանապարով հավելյալ եկամուտներ ներգրավել, ստանալ, նրանք չարաչար սխալվում են, մի օր դա բացահայտվելու է եւ թևերը ոլորած չոր պետական շենքերից դուրս են հանելու նրանց իրենց աշխատասենյակներից։ Ես սա շատ ցավով եմ ասում, եթե օրինակ մի ինչ որ օր մեր մոտ նման դեպք գրանցվի, ես առաջին հերթին կվերագրեմ ինձ, եթե իմ ինչ որ աշխատակից այս ամենը տեսնելուց հետո, ինչ որ այսօր Հայաստանում կատարվում է, ցանկանա կոռուպցիոն սխեմայով այլ դրամական միջոցներ ձեռք բերել, որովհետև մենք այսօր պատշաճ կերպով վարձատրում ենք ցանկացած մեր աշխատակցի, ինչպես գիտեք, պարգևատրումների ֆոնդը հենց այդ նպատակով էլ ավելացվել է, քանի որ մենք այս պահին չունենք օֆիցիալ աշխատավարձերի բարձացում, փորձում ենք այդ բացը լրացնել պարգևատրումների միջոցով։ Արարատի մարզպետարանին 19 թվականի բյուջեով տրամադրվել է 86 միլիոն պարգևատրման ֆոնդ։ Անցնող ամիսների ընթացքում բոլոր ամիսներին 30%-ով պարգևատրվել են մեր բոլոր աշխատակիցները։ Եղել են աշխատակիցներ, որ գնահատվել են ավելի բարձր և ստացել են իրենց կատարած աշխատանքի ծավալին համաժեք պարգևատրումներ։ Եկել է տարեվերջ, մենք աշխատավարձի ֆոնդում ունենք հավելյալ միջոցներ և կարող ենք ընդհուպ մինչև 100%-ի չափով այդ 13-րդ, 14-րդ աշխատավարձ ասվածը տրամադրել, նույնիսկ այդ չափի մենք գումար ունենք։ Ուզում եմ ասեմ, մեր խնայողությունները այնքան շատ են, որ կարող ենք նույնիսկ 14-րդ տրամադրել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ում տեսանյութ հրապարակել հետևյալ գրառմամբ. Սա էլ Շուշանի արձագանքը ջիպային սկանդալին, նախորդ կիրակի, երբ հորիզոնում նույնիսկ չէր երևում վերահաս սկանդալը, համապատրաստից տանու շորերով փախան կառավարական ամառանոցից ու պետական պահպանության ծառայությունից. Շուշանն էլ իր սովորության համաձայն ամեն ինչ նկարեց, նաև որպես ընտանեկան խոշոր իրադարձություն. Միայն խնդրում եմ դիտողություններ չանեք, որ հետևի նստարանին երեխաների ամրագոտիները գծված չեն, առանց այն էլ խախտել ենք հատուկ պետական պահպանության ենթակա անձանց անվտանգության ապահովման մասին օրենքը, փախուստը փախուստ է ժանրի բոլոր կանոններով։ Բայց ձեզ Շուշանիկ բլոգը եւ այս պայն մենք գնում ենք անհասկանալի ուղությամբ մեր մեքենայով։ Это тем, кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам любые дороги дороги. Մենք մասս պապ։ Մենք հասկացանք։ Ո՞նց ես մասս ճանաչեցի։ Լավ ես։ Բոլորը։ Ինչ ածկնա։
мы свое призвание не забудем. Смех и радость мы приносим людям. Нам дворцов заманчивые своды не заменят никогда свободы. Не заменят никогда свободы. Ничего на свете лучше нету, чем бродить друзьям по белу. Кто дружен, не страшны тревоги, нам любые дороги дороги. Нам любые дороги. Приключения семейки Пашинян. Enjoy. А если со мной меня купался, как нам просто. Մի օտ իչն եմ քայլում հետ։ Այդ շորերը դմանը։ Ոտ նորնան եմ ես հան։ Նամ դվարցով զամանչիվը ես ոդի, նի զամենյատ նիկագդա սվաբոդի։ Նի զամենյատ նիկագդա սվաբոդի։ Իրավապահները պարզել են Մոսկվայում հետախուզության դաշնային ծառայության մոտ տեղի ունեցած կրակոցների հրաձիգի ինքնությունը նա Մոսկվայի մարզի բնակիչ 39-ամյա Եվգենի Մանյուրովն է։ Նախկինում եղել է ձեռներից, իսկ նրա ընկերությունը զբաղվել է կոմերցիոն ոլորտում խորհրդատվություններով, նախնական տեղեկություններով նա զբաղվել է հրաձգությամբ եւ նույնիսկ մրցանակային տեղեր զբաղեցրել մրցույթներում։ Նրա տանը խոզարկություն է անցկացվում։ Հիշեցնենք, որ 3 ուշ երեկոյան կրակոցներ են հնչել Ռուսաստանի հետախուզության դաշնային ծառայության շենքի մոտ։ Զոհվել է ծառայության աշխատակիցներից մեկը, 5 հոգի վիրավոր է։ Հարցակվողը եղել է 1 հոգի, նա սպանվել է հատուկ ջոկատայինի կրակոցից։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը պահանջել է Սենատում անհապաղ սկսել իմպիչմենտի հարցով քննությունը, նա Թվիտերյան էջում գրել է։ Այն բանից հետո, երբ դեմոկրատները նորմալ գործընթաց չիրականացրին, ոչ իրավաբաններ, ոչ վկաներ, ոչ մի բան, այժմ ցանկանում են Սենատին ասել, թե ինչպես նրանք իրականացնեն իրենց դատը։ Թրամփի կարծիքով դեմոկրատները ոչ մի ապացույց չունեն և երբեք էլ այն չի հայտնվի։ Ակնկալվում է, որ իմպիչմենտի հարցը Սենատում կքննարկվի 2020 թվականի սկզբին։ Իսկ այժմ առաջարկում եմ ծանոթանալ, թե ինչ կարող եք դիտել քիչ անց Շանթ Նյուզի եթերում։ Արաբյանի զինկոմիսարիատի փլուզումից ուժած 3 անձ շարունակում է բուժում սանալ հիվանդանոցում, նրանց վիճակը բժիշկները գնահատում են կայուն ծանր։ Ռոբերտ Քոչարյանի աջակիցը մարտի 1-ի գործով ուժողին ցուցմունքից հրաժարվելու առաջարկ է արել ոստիկանության բացահայտումը։ Ինչ նորամուծություններ եւ ծրագրեր է առաջարկելու հանրային խորհրդի նորանշանակ նախագահը Սյոպա Սաֆարյանը հեռանկար ծրագրի հյուրներ։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունն այսքաններ։